Իսկովա փոխարինը մոսկվեն գալիս, ես ինչ սերում դա, ես ինչ խոտուչիների մի հատ տարափա մեր գլխին կապել, ես կավենշիկների ոնց ասեմ, սկսած են տարիներին ես ուղղակի ողջունում էի նրանց հումորը, բայց երբ որ հումորը դառնում է կենսակերպ, ապրելաձև, եւ դա ավելին սկսում է հեռուստատեսություն սովոցկել, հետո թատրոն, հիմա կինեմատոգրաֆ, հլա այդ սուպեր մաման նաեւ մի միլիոն գումար է աշխատել այդ ֆիլմը, ինչի մասին ենք մենք խոսում, ես ասի գնամ այդ ֆիլմը նայեմ, լավ տեսնեմ թեմամենը ինչի մեջ է, 15 րոպեից ես փախա, ինչի մասին ենք մենք խոսում. Ֆիլմ ստեղծողներն ասում են մենք չենք ստեղծել գեղարվեստական. Գիտեք ինչն է աբսուրդը, այ ոնց որ օրինակ նայեք, Արմենչիկ եք ասում, չէ՞ Արմենչիկի ֆենոմենը ինչու՞ն է։ Նրա շուրջ գիտեք ովքեր են, ինչ երաժիշտներ են հավաքված, որովհետև ինքը վճարում է ամենալավ մեր երաժիշտները, գնում են թիկունք են կանգնում Արմենչիկին և Արմենչիկի անունը սկսում է պայթել, նույնը սկսվում է այս մեր ֆիլմի մեջ։ Ամենալավ կամերաներով են նկարում, ամենալավ ապերատորներին են վերցնում, ինչ դերասան ուզում ես հողը տալիս են, գնում են նկարահանվում են, և իրանք արդեն որակ են, արդեն չափանիշ են ստեղծում մեր հայ կինոյում, այս սրան մեջ է աբսուրդը։